Մաքսանենկության դեմ պայքարի վարչությունն անցած տարին ամփոփում է թմրամիջոցների ու հոգեմետ դեղերի հայտնաբերման թվերով։ Հենց այս հանցագործություններն են գերակշռում մաքսանենկների կատարած իրավախախտումներում։ Մաքսային իրավախախտումների 200 դեպք է եղել, մոտ 70%-ը հենց թմրամիջոցների հետ է կապված։ Ափիոնը ներծծված էր Իրանի ազգային հակուսների ներքին հատվածում թաղիքների մեջ ներծծման միջոցով։ Ընդ որում, Ափիոնի հետ մասնագետները նաև որոշակի քանակությամբ սուրճ էին խառնել, փորձելով դժվարացնել մեր վարժեցրած շների կողմից թմրանյութի հայտնաբերումը։ Թմրամիջոց տեղափոխելու ամենաարտառոց, բայց ոչ միակ դեպքն է։ Արգելված միջոցները թաքցվում են ամենուր ճամպրուկի հատակին, կոնֆետների տուփերում։ Ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 3 միլիոն դոլարից ավելի արժեքով թմրամիջոց։ Հայաստանը հաճախ նաև ոչ թե իրացնող, այլ տարանցիկ երկիր է, իսկ թմրամիջոցների օգտագործման շրջանառության համաշխարհային վիճակագրությունը օրորի ավելի սարսափազդու է դառնում։ Աշխարհում 271 միլիոն մարդ թմրամիջոց է օգտագործում, որը կազմում է 15-ից 64 կարիքային այդ խմբի 5.5%-ը։ Իսկ այդ 271 միլիոնից 35 միլիոնի մոտ արդեն այդ թմրանյութերի հետ կապված լուրջ խանգարումներ կան և բուժման կարիք ունեն։ Նաև հայտնաբերումների մասով որոշակի թվեր ասեմ, որ 17 թվականին կոկայինի քանակն աճել է արգրաված աշխարհում 13%-ով և կազմում է 1275 տոննա։ Բացահայտվել է նաև Մաքսանենկ ճանապարհով հրազենի ռազմամթերքի դրամական միջոցների ոսկու բջջայինների ներմուծում։ Մաքսանենկ ապրանքների բացահայտման գործում մաքսավորների հետ հավասար աշխատում են նաև ՊԵԿ շները։ Կինոլոգներն իրենց չորքոտանի գործընկերների հետ հայտնաբերել են առանձնապես խոշոր չափի թմրամիջոցներ՝ հերոին, ափիոն, մարիխուանա, հաշիշ։ Հենց մաքսավոր շներից մեկն էլ բազմամարտի միջազգային մրցույթում գրավել է երկրորդ տեղը։ Մանու Իրիցյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։